Der Nutzerlehrer genannte noch nach Hakan Zahn, der Bevaz, der Data Kommission, der Tazot Watz, der Kanzler, der Apatus, der Bele Lizian, der Gabriel Lizian, der Skambruch, der Apatus, der Lizian, der Matusian, der Bavarozian, der Sankunis, der Dunen, der Abbas, der Nerva, der Armenier, der Kilian, der Revolution, der Eisnay, der Arabe, der Kan, der Rizki, der Kabusun, der Tazot, der Schorot, Masson, der Jerekar, der Tazot, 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 der Operation. Am Apostolen Hansaki Zanucian, Kakatalu Hangamateri, Hansaburi, Ansaburician, Arajoshi Bavarian, and Velgibur Hansako Sundari Kanfeluma. I study Harapetan Kirakan was the Karasun Turtu Tazi Yakovas Yamazan, Pajin the Pataka Berakan, the Sotelakan Authority, the World Party and Hubbard's Anti Nishkasta, Kanfel and Sanguin. I study Harapetan Kirakan was the Kibasu Makeru Tazi Arashima Salmon, Ansakatan Hubbard, Chanskat Anti Nakatan Shanakum after Razi Partish. Պատիժ նշանակելիս անհրաժեշտ է հաշվառել կատարված հանցագի բնույթի հասարակական կանգավորության աստիճանը, հանցավորի անձը պատասխանատվություն և պատիժը մեղմացնող և ծանրացնող հանգամանքները։ Համբաստարեր Հայկ Գրիգորյանի անձնակազմի հանգամանքի որը նախկինում դատապարտված չի եղել։ Համբաստարեր Հայկ Գրիգորյանի պատասխանատվությունը և պատիժը մեղմացնող և ծանրացնող հանգամանքները նախկինում կողմը չի արձանագրում։ Սակայն Հայկ Գրիգորյանը դատական իստերի ընթացքում չի կանգնել առհամարական վերաբերմունքի դրսևորել դատարանի տեղն միջով պայմանավորված հրացվել է դատական իստերի դահլիճից։ Նկարագրված պայմաններում այդ ամենակի կիրականդական պետք է նշանակվի այնպիսի արդարածի պատիժ, ինչ առաժեր և ավլար լինին դրան ուղելու երկու հանցագործությունները կոնքերի համար։ Ելնելով վերաբերյալից և ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի 48-րդ, 61-րդ և 66-րդ հոդվածներով և Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրի 54-րդ հոդվածով միջնորդում են։ Հայկ Ամենակի Գրիգորյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի 28-րդ հոդվածի 4-րդ մասով և 316-րդ հոդվածի 2-րդ մասով։ Հայկ Գրիգորյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի 255-րդ հոդվածի 4-րդ մասով դատապարտել ազատազրկման 6 տարի 6 ամիս ժամկետով։ Հայկ Գրիգորյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի 316-րդ հոդվածի 2-րդ մասով դատապարտել ազատազրկման 8 տարի 6 ամիս ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի 66-րդ հոդվածի կանոնների կիրառման պատիժները մասնակցել գումարելու միջոցով դաշնական պատիժ նշանակելու նշանակել ազատազրկման ձևով 14 տարի ժամկետով։ Որպեսի պատիժը Հայկ Գրիգորյանը պետք է կրի Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության համապատասխան քերակատարության հիմնարկում։ Հայկ Գրիգորյանը նկատմամբ որպես խափան միջոցը դրված կառավարողը կողմել ամբողջով միջև դատավարությունների օրինական ուժի մեջ մտնելը։ Պատիժ սկիզբը հաշվել Հայկ Գրիգորյանին հաստացի արգելանքի վերցնելուց ձերբակալելով օրվանից 2014 թվականի հունիսի 12-ից։ Իրավենապատվի ճանաչված մակարդակ տեսակի 4.5 մմ դրամաչափի գազա բալանային 8-ամբողջ ադրճանակել, ընդհանուր թվով 60 մետրերը գնդակներ և գործարանային արտադրության տնտեսակ հեծարան նշանակության պլասմաս առարկան ոչնչացներ, դատավարության օրինական ուժի մեջ մտնելուց հետո։ Քաղաքացիական հայցի հարցը լուծել, ըստ ուժով հյուսիսային ասարդարանի կողմից ներկայացված հայցի դիմի նշված հայցագնի չէ։